Բարի լույս, մեր շատ սիրելի հետևորդներ։ Բողջույն։ Այսօր ձեզ եմ ուզում ներկայացնել մի շատ համեղ, իդեալական, տարբերվող խմորեղենի բաղադրատոմս, որը կարող եմ նաև մի փոքր իմը համարել, քանի որ ես շատ փոփոխություններ եմ արել, ինչպես անում եմ մնացած բաղադրատոմսերում, այն ավելի հասանելի, ավելի հարմար և ավելի արագ պատրաստվող դարձնելու համար։ Խմորեղենի համար շատ բաղադրիչներ հարկավոր չէ, պատրաստման ընթացքը միգուցե նման է այլ թխվածքներին, բայց արդյունքում ստանում ենք արտակարգ համեղ, փափուկ, բերանում հալվող, շատ կոկիկ կտրվող թխվածք, որը կարող է զարդարել և ձեր տոնական սեղանները, և կարող է դառնալ նույնիսկ ամենօրյա սուրճի կամ թեյի սեղանների մեր անբաժան ընկերը։ Ահա տեսեք, շատ լավ կտրվում է, շատ գեղեցիկ և շատ համեղ տեսք ունի։ Իսկ եթե ուզում եք տեսնել, թե ինչպես է այն պատրաստվում, ուրեմն մնացեք ինձ հետ և տեսեք պատրաստման ընթացքն ամբողջությամբ։ Ուրեմն նախ պատրաստենք եփովի կրեմը։ Եփովի կրեմի համար մեզ հարկավոր է, այստեղ ունենք կես բաժակ, այսինքն 100 գրամ շաքարավազ, 2 ճաշի գթալ ալյուր, կես այսպես մի թեթև ճաշի գթալ կամ կես թեյի գթալ կրախմալ, ինձ մոտ եգիպտացորենի է, կարող է նաև կարտոֆիլի լինել, և վանիլին։ 4 բաղադրիչները խառնում ենք իրար լավ, ահա այսպես։ Այստեղ ունեմ 300 միլիլիտր սառը կաթ, ավելացնում ենք 1 ձու, կարող եք նաև ավելացնել 2 ձվի դեղնուց, ամեն դեպքում 1 ձու, ես պատրաստում եմ այնպես, ինչպես հենց այս տորթի բաղադրատոմսն է, քանի որ նշեցի, սա մի փոքր այսպես իմպրովիզներ արած հեղինակային տորթ է, ու հիմա, քանի որ կաթը սառն է, ոչ մի գնդեր չի առաջանա, կարող ենք խառնել, ավելացնել հեղուկ զանգվածը 4 զանգվածին, տեսեք, գնդեր չի առաջանում, լավ խառնում ենք, ահա այսպես, տեսեք, ընդամենը մի 2 հատ խառնելուց հետո այսպիսի ջրիկ զանգված ենք ստանում, դնում ենք կրակի, մարմանդ կրակի վրա և չենք մոռանում անընդհատ խառնելու մասին, ահա այսպես։ Կրեմը, եփովի կրեմը պատրաստ արդեն, տեղափոխեցի ապակի ամանի մեջ, հիմա կփակենք սրնդային թաղանթով, շատ լավ, որպեսզի այստեղ էլ օդ չանցնի, և կդնենք սառի, մինչ կրեմը սառի, այդ ընթացքում մենք կպատրաստենք մեր խմորը, քանի որ խմորը նույնպես պետք է սառի, պատրաստելուց հետո նոր թխենք, ահա այսպես։ Ուրեմն տորթի պատրաստման համար մեզ հարկավոր է 2.5 բաժակ մաղած ալյուր, բաժակի չափը 200 միլիլիտրանոց բաժակով, 3 ձու, կես թեյի գթալ սոդա կամ 1 ոչ լիքը թեյի գթալ, 100 գրամ շաքարավազ, 100 միլիլիտր ձիթայուղ, 3 ճաշի գթալ մեղր, և հարկավոր է 100 գրամ այսպես կտրատած ընկույս, դե ինչ, սկսենք պատրաստել։ Այսպես տեղափոխում ենք գոլոշու վրա, այնպես որ չկպնի հատակը չկպնի ջրին, մնա օդի մեջ, այսպես հենց սկսի արդեն հալվել մեր մեղրը, և դառնա համասեր զանգված, կավելացնեմ սոդան, մի փոքրեր կխառնենք, մինչև դառնա կարամելային, հետո ընթացքում արդեն ցույց կտամ։ Ահա այսպես մեղրն ու շաքարավազն արդեն հալվել են, այլ խրթխրթոցը չեմ լսում, հիմա ժամանակն է ավելացնելու սոդան, ավելացնում ենք սոդան և շարունակում ենք նորից խառնել, հեսա կփրփրի ինքը, դե մեղրով տորթի նման, այսպես ասած կսկսի փրփրել, և այնքան կեփեք, մինչև մի փոքր կարամելային դառնա, հետո կավելացնենք ընկույզը,
Ուզում եմ մի բան զգուշացնել, սիրելներս, եթե ձեզ մոտ մեղրը բնական մեղր չի, վստահ չեք, որ բնական է, անպայման 1 թեյի գդալ քացախ ավելացրեք, որ կամ ավելացրեք սոդայի փոխարեն փխրեցուցիչ, որպեսզի այս թթվային ռեակցիան լինի եւ սոդան եւ սկսի այսպես աշխատել, որովհետեւ այստեղ չկա կաթնային թթվային ոչինչ չկա ու ինքը հաստատ չի աշխատի եւ լավ չի ստացվի։ Ահա այսպես ես նկատեցի, որ ինքը չի բարձրանում, քանի որ իմ մեղրը հենց խմորեղենի էր, համոզված չեմ, որ 100% մաքուր մեղրա, դրա համար ես ավելացրեցի 1 թեյի գդալ սովորական խնձորի քացախ։ Տեսեք, արդեն սկսեց ինքը փրփրել։ Այսպես քիչ-քիչ նույն կերպ ավելացնում ենք ալյուրը։ Հիմա ես կեսը ավելացրել եմ, կարող ենք վերցնել, խառնել մյուս կեսը, կխառնեմ ես ու ցույց կտամ, թե ինչ տիպի զանգված պետք է ստանանք։ Ուրեմն տեսեք, ստացանք այսպիսի զանգված, այսպես պետք է լինի։ Ես ինչպես որ գրում եմ չափաբաժինները, դուք ուղղակի տեսեք, միգուցե ձուն ձեզ մոտ ավելի մեծ լինի, ինձ մոտ M չափի ձու էր։ Ահա այսպես, հիմա ինքը շատ տաք է, հենց նոր եմ վերցրել, հիմա կողքերը մաքրեմ, գդալը հանեմ, փակեմ սննդային թաղանդով ու թողնեմ, որպիսի հանգստանա, բայց սննդային թաղանդը այսպես կիպ ենք կպցնելու, ինչպես կրեմինն ենք անում, որպիսի օդ չանցնի եւ ջրի կաթիլներ չիջնեն մեջը, եւ կթողնենք մինչեւ լավ սառի, ամբողջապես սառի մեր խմորը։ Ահա այսպես փակում ենք եւ թողնում ենք, որ սառի։ Արդեն սառել է, մի փոքր գոլ է, բայց ինչքան սառում, այնքան պնդանում է։ Հիմա ես կդատարկեմ տախտակի վրա, որպեսզի ավելի շուտ սառի, պետք չէ շատ այսպես ալյուր անել, այնքան որ ինքը կարողանանք բաժանել հավասար մասերի։ Ես պատրաստելու եմ, ահա այս ջորոցի տապակի այդ ներքևի հատակի վրա, մի փոքր չէ, լավ դիտայով կանեմ ու հիմա լավ ցույց կտամ, թե ինչպես պետք է աշխատենք այս խմորի հետ։ Այսպես կբաժանեմ երևի 4 մասի, որպեսզի ինքը ինձ չլինի, որ շատ կրեմիկ լինի։ Այսպես ես փակում եմ տղաս։ Փողատուտը չեմ անում, որովհետև այսպես ենք աշխատելու։ Այսպես պետքա ձեռքերի օգնությամբ այո, պես լավ բացենք։ Միջև բերեք միջև ծայրերը։ Աստիճան տակացված չերոցում, տեսնենք քանի րոպեում կթխվի։ Ես եպում ենք այնքան, միջև այսպիսի գեղեցիկ գույն ստանա, ինքը փափուկ է շատ, հանելուց անմիջապես հետո չեք կարող տեղափոխել, պետք է գոնե մի 2 րոպե մնա։ Ամեն դեպքում ինքը շատ նուրբ է ու շատ կպչուն խմորը, իր իսկայն նման, զգուշ կլինեք, լավ ձիթայուղ կանեք կամ ալյուր, չգիտեմ, կամ կարող եք նաև յուղաթղթի վրա թխել։ Ահա հիմա այսպես տեղափոխենք սրբիչի վրա եւ այս տարբերակով պատրաստենք մնացած բոլոր լիսերը։ Ահա այսպես թողենք սառի, մնացածն էլ կթխեն ու կմիանանք։ Ուրեմն հիմա պատրաստում ենք կրեմը։ Տեսեք, կարող եք վերցնել եփած խտացրած կաթ կամ կարող ենք նաև սովորական խտացրած կաթին ավելացնել 1 ճաշի գդալ կակաո, այդպես էլ է շատ համեղ ու յուրահատուկ համ է ստացվում։ Այստեղ ունեմ 150 գրամ կարակ եւ եփած կրեմ։ Ես ընթացքում կտեսնեմ, թե ամբողջությամբ կավելացնեմ, թե ոչ,
հիմա կասեմ ինչու այդպես որոշեցի։ Ահա թե ինչու կրեմը որոշեցի ավելի քիչ պատրաստեմ, քանի որ ինձ մոտ ստացվեց 3 լիստ։ Ես ավելացրեցի այս երկուսին էլ, որպեսզի մի փոքր ավելի հաստ ստացվեն, համել արդեն ուշ երեկոյա, ակայլազել կես գիշերա, որպեսզի ավելի արագ վերջացնեմ։ Տեսեք, ինքը հաստ է։ Եթե դուք սիրում եք, ուզում եք ավելի բարձր լինի կամ ավելի շատ գշերտերը լինեն, կարող եք 4 հատ անել, ինքը հանգի ստացվում է։ Ահա այսպես։ Հիմա լավ, անցնենք կրեմին։ Այդ մի փոքրիկ գախնիկը, գախնիկ չէ, էլի բացահայտումը։ Անցանք կրեմին։ Կրեմն արդեն պատրաստ է, այսպիսի կրեմ ստացանք, շատ լավ կրեմ է ստացվել։ Տեսեք, ինձ մոտ մի փոքր խտացրած կա, թել չավելացրի, որպեսզի չջրի կանա, այսպես շատ լավ է, համ որ լավ ներծծվի, համ էլ չծորա։ Ու այստեղ երևի, տեսեք, մի 3 ճաշի գթալել այս կրեմից ավելացավ։ Մի խոսքով, արդեն անցնում ենք տորթի հավաքման process-ին։ Ահա այսպես կողքերը մի փոքր հավասարեցրեցի, այստեղ ունենք կրեմը, տորթի լիստերը եւ ընկույզը, որը մեզ պետք է գալու շերտերի արանքը քսելուն։ Ամբողջությամբ պատեցի, այստեղ ունեմ իր կողքերից մի փոքր փշուր, կտրտած պոպոկ եւ լավ մանրացրած պոպոկ։ Հիմա շատ զգուշությամբ այսպես կպատենք ամբողջ տորթը այս շրանքով։ Ահա եւ վերջ, սիրելիներս, ես պատեցի, ուղղակի չկարողացա նկարել, քանի որ երեխաներն արդեն քնած են, մեկ ձեռքով հարմար չեն, ես սրա օգնությամբ այսպես գեղեցիկ պատեցի։ Հիմա, տեսեք, լավ բարձրություն է, ցածր չէ, շատ լավ է ստացվել, հիմա մնում է շոկոլադ հալեցնեմ, շոկոլադով էլ ձևավորենք, և վերջ, մեր համեղ տորտն արդեն պատրաստ է։ Ես հալեցրել եմ միլկա շոկոլադը, որպեսզի արագ ստացվի, հիմա շատ արագ կծորացնենք, և վերջ։ Ահա եւ վերջ, լավելորդ ոչինչ անել պետք չի, կարծում եմ հենց այսպես էլ շատ գեղեցիկ տեսք ունի ու շատ համեղ կլինի։ Մեզ մնում է միայն զգուշությամբ այսպես փակել, մի 2-3 ժամ կթողնեմ այսպես սենյակային ջերմաստիճանում, հետո արդեն կտեղափոխեմ սառնարան, իսկ առավոտյան արդեն սուրճին պատրաստ կլինի։ Դե ինչ, հուսով եմ հավանեցիք, այսօրվա համար էլ այսքանը, առայժմ կհանդիպենք։